Դեկտեմբերի 19-ին ժամը 18:35-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն էր զանգել Արագածոտնի մարզի Աղց համայնքի մի բնակչուհի և հայտնել, որ իր տնից գողություն են արել։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության աշտարակի բաժնի օպերատիվ խումբը պարզել է, որ տուն էին մտել օգտվելով մուտքի դուռը բաց լինելու հանգամանքից։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզներն ու համայնքային ոստիկանները համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում դեկտեմբերի 12-ի ժամը 23-ին Աղց համայնքի առաջին փողոցում հայտնաբերել, գողության կասկածանքով ձերբակալել և բաժին են տարել նույն համայնքի բնակիչ 58-ամյա մի տղամարդու։ Բաժնում նա խոստովանել է, որ նկատելով, որ հարևանուհին գնացել է տնից, ցանկապատի վրայով մուտք է գործել նրա տուն ու գողացել էլեկտրական թեյնիկ, էլեկտրական խառնիչ, արթուկ և հեռուստացույց տեղադրելու սարք։ Գողոնը հայտնաբերվել է։ Աշտարակի ոստիկանները նույն օրը բացահայտել են բնակարանային ևս մեկ գողություն։ Ժամը 21:59-ը ազանգ է ստացվել աշտարակ քաղաքի մի բնակչից, նա հայտնում էր, որ իր տուն մարդ է մտել։ Միկոյան եղբայրների փողոցի նշված հասցե մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ ժամը 17:21-30 ընկած ժամանակահատվածում պատուհանը տեխնիկական միջոցների գործադրման բացելով մուտք էին գործել տուն և գողացել 100,000 դրամ։ Իրացնելով օպերատիվ տվյալները, քրեական հետախույզները նույն օրը ժամը 23:05-ին աշտարակ քաղաքի Գեղազնիկի փողոցում հայտնաբերել, գողություն կատարելու կասկածանքով ձերբակալել և բաժին են տարել Երևան քաղաքի բնակիչ 34-ամյա մի տղամարդու։ Նա խոստովանել է, որ ինքն է գողացել 100,000 դրամը։ Բնակարանային գողություն կատարած տղամարդիկ և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Նախաձեռնված քրեական վարույթներով նախաքննություն է կատարվում։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։